Հայտարարությունից հետո, որ Գորիս Կապան ճանապարհին ադրբեջանցիներն իրենց մաքսակետն են տեղադրել, ընդդիմությունն առավոտյան հավաքվեց կառավարության շենքի մոտ։ Հայաստանի Հանրապետության տարածքում թույլ են տվել տեղադրել թշնամական պահակակետ, մաքսակետ։ Եվ դեռ ավելի, հպարտանում են, որ իրենք են թույլ տվել։ Պատգամավոր Աննա Գրիգորյանը հիշեցրեց, արդեն երկու ամիս է խորհրդարանի ամբիոնից հարց էր տալիս, ինչ ինժեներական աշխատանքներ են կատարում ադրբեջանցիները։ Պատասխանը հնչեց երեկ, թշնամին մաքսակետ է դնում մեր միջպետական ճանապարհին։ Ուզում եմ ձեզ նաև զգուշացնել, որ Կապան ճակատային ճանապարհն էլ է վտանգի տակ, որտեղ այսօր կանգնած են ադրբեջանցիները, և անհասկանալի նաև իրադարձություն է տեղի ունեցել գիշերը 12-ից հետո։ Մենք չունենք իշխանություն։ Մենք չունենք իշխանություն, ինչու, որովհետև չէր կարա իշխանություն ունեցող երկրում ընդամենը տեղ է կացնեին, որ մաքսակետ է տեղադրվելու։ Հայաստան խմբակցության պատգամավորները փորձեցին ներս մտնել կառավարության շենք, ոստիկանական պատը թույլ չտվեց։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր, ռազմական փորձագետ Տիգրան Աբրահամյանը բացատրեց, որ ադրբեջանական մաքսակետը չի կարող լինել օրինական ու այն ուղղակի վտանգ է Հայաստանի քաղաքացիների համար։ Իշխանությունները իրենց հերթական այս քայլը, մեր երկրի շահերի դեմ ուղղված այս քայլը արդարացնելու համար փորձում են իրենց տարբեր ներկայացնելու միջոցով թեման վերաճել լավ ու վատ ճանապարհի, ներկայացնել, թե ինչպիսի ասֆալտաշինական աշխատանքներ իրականացրել այլ ընտրանքային ճանապարհերով։ Երկու ժամ անց ոստիկանությունը նորից սկսեց բերման ենթարկել ցուցարարներին։ Նրան տեղափոխող ոստիկանական մեքենաներից մեկն էլ վթարի է ենթարկվել բերման ենթարկված նախկին ազատամարտիկի ինքնազգացողությունը վատացել է։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։